Ay,
sonra siye borgalem par mezu gelto. Vor hasadetser az musaboras ki patsunas, irenis luis saketser an amenai yezeras. Araner zarekate musadu dvachan, az musinam yez asters musadu kishero yev az mus cheraki. Tu yes luis soveni, sur yev arachin luisa. Իքեն փախնու խավար եւս լույս կողենտանի դեր Զաքիայիս սիրտսեր եւ մեկ միապան ասասում որ միալի ամուսու բարձած եկես եկեմ զորդություն եւս սպարս որ եւ ծրփով այս ուղեթի շիվամի դյան սավինեմից ամեն Pasia, si jam yeregoi samene kyan anparalos sersmer parorkes kes derasvatsmen Որշանեցեր մեզ դի փաղօթյան պատուցալի եւ ասային ժամ երեկոյիս աժանավրիած մեզ ձեր սուրբ սրտի վեշտագային երկու կապանքի մատուցան դիակնոսի ամենալի եծո եւ օրնիա եծո դեր Որնիած մեզ ձեր ասված մերս մեզ ի հորմության կում ասածու կամենեքյան միա պատուցյա դեր օրնիա դեր օրնիա դեր օրնիա ասիալիքս ի ժամ երեկոյիս Ամերիկյան անդադար բարավեմ ըստ հայր Եզոքի եւ Սուրբոգի այժմ եւ միշտ ավիդիալը սամիդենից ամեն Կապսություն արարել ծառայիկում դերս պանիկում կապսրես ու դեր եւ կապսության կողմ ռադիոզի Անտերցում ծնտոց քիքեն ավասիկ նույն բարդությունը Նոյ իսերուֆին մարդոս մեջ արդան վարգեր մարդուն է, նոյ աստուլ է հետ ընտացավ, նոյ ծնավ երեկ որդի, Սեմը, Քամը և Հապետը, երկիր անսուարչև ապագանեցավ, նաև երկիր պրնության հեցվեցավ, աստված երկիր նայեցավ և ահապագանացեր, որովև երկիր վրա ամեն մարդին, ամեն մարդին իր ճամփան ապագանացեր, ուստի աստված նույն սավ, Բոլոր մարմիններով աղջանը հասած էին վարչելս, քանի որ երկիրը անոնց պատճառով պրկության հեծվեցավ, ահա զանով երկի հետ իրիկնաչնչել, պիճաբար պայտե դաբանը շինե ու կեզի, դաբանի մեջ խորշեր շինե, երբ զայն ներսեն ու խուսեն ցիտոց է բեր, սա ծեղոս շինե զայն, դաբանին երկայնքը 300 գրամքում տողտա, լայնքը 50 գրամքում և բարձրությունը 30 գրամքում Դավանին լուսամուտ նշին է, ուզայն վերել ավարդե մեկ կանքնի չապով։ Դավանին դուրը իր գողին ռատին, ստորին, միջին ու վերի հարգերով շինեցայն։ Այ եվ իր ռատ չհեղեմ իր պերեմ, եվ ինքի դակ են թամության շուրտնեցող գինըք ու որդիները գիները։ Ամեն մարմնի եղով յուրական չույր կենտանի են երկու հատ ամեն դեսագեն դավան բեր, որպեսի կեզի են ողջ ունան, անով ավի եվենք ունան։ Թրչուններ են իրենց դեսագին համեմատ, ընդանի անասուններ են իրենց դեսագին համեմատ, կեդինի փոլոր սողուններ են իրենց դեսագին համեմատ, յուրական չույր երկու հատ կեզի դիկան ողջ ունալու համար։ Երդում ար կեզի ամեն ու դելիք է որ կուտվի ու կողտ ժովե, որվեցի կեզի և անոնց գերավորդը։ Եվ այդպես հրավնոյ, աստո երեն կոլոր բատ գրասնում համացայնը։ Դեր նոյի նսա, ում ամբողջ բունով դաբար մտի, որովհետև այս սելոնքի մատոց մեջ կեզ իմ արջև արդար տեսա։ Բոլոր մատոր ամասունները կեզի յոթական տար, արուն և էկ, իսկ ամբողջ ամասունները երկու գագան, արուն և էկ։ Երկիրի թրչուններն ար յոթական ար, արուն և էկ, ամբողջ երկի մագերեսին վրա անց զարն ու ողջ վայրում համար։ Որովհետև 7 օր երկ, երկի վրա 40 օր ու 40 գիշեր անցել դիլեղացնեն։ Եվ երկրակրթի մագերեսին պիտի պնաճնչեն ամեն արարած օրին։ Ու նոյն տիրոջ իրեն բոլոր բարգրաններում համացայն վրա, չհեղեղին երկի վրա եղած ադենը նոյ 600 տարեկան է։ Նոյ իր որդիները, իր գինն ու որդիներում գիները իրեն հետ դաբան մտան չհեղեն չուրեղում պատճառով։ Մաքուր անասուններ և անմաքուր անասուններ են, թրչուններ են ու կեդի վրա բոլոր սողացողներ են,
զույգ զույգ արու երեք դարբանը նույն կացին, ինչպես աստված նույն պատվիրել էր։ Ու յոթ օրի հետ չհեղեղին չուների երկրի վրա եկան, նույն կյանքին 600-րդ տարին երկրորդ ամիսը, անսվան 17-րդ օրը, նույն օրը մեծ անդունդին բոլոր աղբյուրները ճեղքվեցան, երկինչ պաղանները կացվեցան, ու երկրի վրա 40 և 40 ֆիշեր դեղատարակ եղան։ Ճիշտ նույն օրը նոյ ու նույն որդիները, Սեմ, Քամ և Աֆեթ, նոյ Դինոն ու իր որդիներուն երեք կիները իրենց հետ դավան ընտան, անոնք և բոլոր գազանները իրենց տեսակին համեմատ, բոլոր ընտանի անասունները իրենց տեսակի համեմատ, երկրի վրա սողացող բոլոր սողունները իրենց տեսակի համեմատ, ու բոլոր թռչունները իրենց տեսակին համեմատ, բոլոր թռչնասկիները ամեն տեսակ թևավորներ։ Ենթամության շուրջ ունեցող ամեն մարմինը երկու կգան մտան դավանը նույն։ Դավանը մտնողները արու և եկ մտան ամեն մարմինը, ինչպես աստված ամոր պատվիրել է, ու դերը ամոր երևեն դավանը փոցեց։ Երկրի վրա 40 կորչը հեղեր եղան, ջուրերը շարցան, դավանը վերցուցին և ան երկրեն բարձրացավ, ջուրերը զորացան, չափազանց շարցան երկրի վրա, ու դավանը ջուրերի մագերեսին վրա եկավ։ Ջուրերը երկրի վրա չափազանց զորացան և ամբողջ երկինքի տակ եղած բոլոր բարձր լեռները ծածկվեցան։ Ջուրերը 15 անկում բարձրացան լեռներին վեր, որոնք ծածկվեցան, ու երկրի վրա շարժող ամեն մարմին, թե թռչուն, թե ընտանի անասուն, թե գազան, թե երկրի վրա զերացող ամեն զերուն և ամեն մարդ շունչը տվավ։ Բոլոր անոնք, որ իրենց ու մերու մեջ ենթամության շունչ ունեին, բոլոր ցամաքի վրա իմաները մերան։ Եգրաքութի մակերեսի վրա եղող ամեն առարած փաչիչվեցավ, մարդը մինչև ընտանի անասունը, սողնեն մինչև երկինքի թռչունը, անոնք երկրեն փաչիչվեցան, ու միայն նոյ մնաց և իրեն հետ դավանի մեջ եղողները, ու ջուրերը երկրի վրա 150 օր արձացած մնացին։ Աստված հիշեց նոյը, և անոն հետ դավանի մեջ եղող բոլոր ենթամիները ու բոլոր ընտանի անասունները, և աստված երկրի վրայեն հողը անցուց, ու ջուրերը ցրացան։ Նաև անդունդին աղբյուրները ու երկինքի բաբանները փակեցան և երկինքի դեղատարակը կատրեցան։ Ջուրերը շաբաթ երկրի վրայեն գահանան չէին ու 150 օրեն ետ ջուրերը կիճցան։ 7-րդ ամիսը, ամսվան 17-րդ օրը, դավանը Արարատ լեռներում վրա հանգեցան։ Ջուրերը շաբաթ կիճային մինչև 10-րդ ամիսը, 10-րդ ամսվան առաջին օրը լեռներում կակատներ երևացան։ 40 օրի հետ նոյ իշինած դավանի բաբանը բացավ և ակրամ արձակեց, որ դուրս ելավ ու գերտան ու կար մինչև երբ իրայն չուրերում ծանքիլը։ Աղամյուն արդով են արձակեց, որպես իրեսնի թե արդյոք կետնի մագերեսեն չուրերը կիցած են, բայց աղամին իր թատին հանդստավայր չկտավ և իրեն վերադարձավ դավանի մեջ, որովհետև ամբողջ երկրի մագերեսին վրա չուրեր կային։ Այն անդենի իր ցեղքը երկարեց, արավ զայն և իր կով դավանի մեջ կան։ Ուրիշ 7 օր արդ սպասեց ու աղամին դավանին վերսին արձակեց։ Իր իրվան դեմ աղամին անոր եկավ և ահա իր գնուցը ստենի նոր փրցված ոսկ ունդա։ Ուստի նոր կիցարդ է չուրերը և մի վրայեն կիցած են։ Ուրիշ 7 օր արդ սպասեց ու դարձյալ աղամին արձակեց ու անգամ լավ ամոր չվերադարձավ։ Նոյի կյանքին 601-րդ տարին առաջին ամսվան առաջին օրը ջուրերը երկրի վրա են ծանքեցան։ Նոյ դավանի ծածկը վերցուց ու նայեցավ և ահա կետինի մագերեսը ծանքած էր ու երկրորդ ամիսը, ամսվան 27-րդ օրը երկիրը չորցավ։ Աստված նոյի խոսեցավ ասելով, դավանեն դուրս երի, թուն, գինը, որդիները և որդիները գիները քեզի հետ։ Քեզի հետ եղող ամեն մարմինի յուրաքանչյուր կենդանի, թե թռչունները, թե ընտանի անասունները, եթե երկրի վրա սողացող բոլոր սողունները քեզի հետ դուրս հանեն, որպեսզի երկրի վրա շարժվան ու երկրի վրա աճին և բազմանան։ Նոյ իր որդիները, իր գինն ու իր որդիներուն գիները, իրեն հետ դուրս եղան, ամեն գազան, ամեն սողուն, ամեն թռչուն, երկրի վրա բոլոր շարժողները իրենց տեսային հայմար դավանեն դուրս եղան։ Նոյ զոհասեղանը գարուցանեց իրոջ, ամեն մաքուր անասունեի, ամեն մաքուր թռչունի արավ ու զոհասեղանին վրա ողջակեցնել մահուցանեց։ Դերը անշուտը արավ և իր սրի մեջ կսավ, անգամ նա մարդուն բաճարով կետինը վերս դիտի չանից են։
Քանի որ մարդու սրտի նվադարը իր մանուտներն է սկսյալ չարը, անգամ նա վերցնի մի քիչ զառնեն ամեն երկանի մարմին, ինչպես դրի, որ քանան է որ երկիրը կմնա, ցանկ և հունձ, ծուր ու դապություն ամար և ծներ, ծեր ու քիշեր դինչը տատրի։ Ընթերցում արագած Գիրգեն, իմաստությունը իր դունը գարուցանեց ու յոթը սյուներ դարբերեցուց, իր անասունները մորթեց, կինին խառնեց, նաև սեղանը պատրաստեց, անիր սպասույները ըրգեց և քաղաքում հարցը վայրերում վրա կոչե, ով որ միամիտ է Տողոս կա, ու բաքսամիտ եղողի նսե, եկեք, գերեք իմ հացես և խմեցեք խառնած կինի ես, լկեցեք միամտությունը որպես յապիկ ու քալեցեք խելացության ջամփային մեջ։ Ձաղրողը խրատողը իրեն անարքան կվաստվի և անպարիշը կշտամփողը իրեն արատ։ Ձաղրողը մի կշտամփեր, որ քեզ չադե, իմաստունը կշտամփեր ու քեզ պիտի սիրե։ Իմաստունին խրատ ու և ամեն ավելի իմաստուն պիտի ելա։ Արդարին սորվեցու ու իր հմտությունը պիտի ավելցնե։ Տիրոջ վախը իմաստությանը սկիզբն է, և ամենասուրբին ճանաչումը խելացություն է, որովհետև ինձ կոմ կորել պիտի շատնան ու կյանքի տարիները ավելնան։ Եթե իմաստուն ես, ես համար իմաստուն ես, իսկ եթե ձաղող ես, անոր բարիժը միայն ու մի գրես։ Ուղի երեցին Աղոսկին, որպես կունդ առաջի կոդեր, համպարծում են ծերացի մոս, ադարակ երեկոյի, և եվ սաղթյան ձեր աչեսու, ծամերգանացված հայր դիարիներով Իսուսի Քրիստոսի, ստակավորն խաղաղության, հաղաղ սխաղաղության, և բասը միայն Օսուր կաթողիկ է և առաքելական եկեղեցվով, իսկ բազում ամսխաղաղության դաց է մեզ դեր Աստվածներ, և ստակավորս խաղարս առաքեսի արմեզ, բասը մեզի Սուրբ Կիրավ աղավոր ամպան յուրով, ըս բերս խավարած զորավարս, զորակլուխս, ժողովուրդս, բուրդս և սկերս, մեր խաղաղության պայս է, և զամենային պատերազմունը շշտան գույն կորդայես է իմ ենչ, դեր նամենակալ Գևս է և որ մեսի։ Կեցո դեր։ Սերեգս մեր ծիալ և զարաջիկա կիշերս խաղաղության պանցուցան էլ հավադովի դիարն է վնտրեսում։ Շորյա դեր։ Սրեշտար խաղաղության բաղանցանց մերոցի դիարն է վնտրեսում։ Շորյա դեր։ Սկավություն և ստողություն անցանց մերոցի դիարն է վնտրեսում։ Սպոխաշի մեծ և գարող զորություն օգնություն անցանց մերոցի դիարն է խնդրեստում։ Եվ եվս միապան վասն ճշմարի և Սուրբ Հավադույս մերոց դեր աչեստում։ Զանցինս մեր եվս մի միանս դիարն ասուզու ամենագալին հանցնարաստում։ Ես դիարնը հանցներիցում։ Որ միած մեզ դեր ասված մեր ըստ մեզի որմությանքում, ասացուկ ամենեքյան միապանության։ Հեր բորմյա, հեր բորմյա, հեր բորմյա։ Դուրց այնից մերոց դեր աստված մեր, ընգալ զաղաչանս մեր, զամպարծում ծերած մերոց և սպանը սաղոտից, սրպելով զերեգոյի բադարակս մեր իհոդ ամուշից, իհոդ իհաջուս կեզ բադրաստել։ Հավերի մեզ դեր ամենադար, ըս հավար, ըս բույս, ըս սեր, և զամենային քորձս առակելության, որպես ես կամացկոց պարեսիրած, միշտ կրոնավոր յարկ կարեպաշտության, իդվեր ի թիշերի, աժանավոր կեղիցու քաղ սանցանց մերոց կրդության, և վասն հոգևոր գենացըտ ավաչելս կեզ դեր, և դրաների կենք կշնորս և զողորություն, և պանալով պարավարեսուր ուսհայ, և զորդի և սուր հոգի, այի ժմիևի իշտ և համիդյանս համիրենից ամեն, խաղություն ամերեցում աստուզոր և դիր բարդասում։ Կերս և իր բականելով դեր աստվացվեր, դու անամքս կեն հաղաքս խաղության բանցանելով իմ են զերգավություն ընչյանց, դուր մեզ դեր աչեմս կեզ, զերեգս և զարաճերակիշերս առանց մեղաց և առանց կայտարգության անցուսանել։ Հաստատում գար և մնալ ի հավատ, ի հույս, ի սեր և ի բազիրան վահությանքով, ընտրելով սխաղություն ամենայն աշխարի և եգրեցվող ու սրպոս հաստատություն և անցանց վերոց սխրդություն, որպես ընտունելով իկեն սհայցված մեր և զմեզ վայլ չագան պարպանություն
միշտ բարձր սարակել սուրբամենազոր դեմքյան քրիստոս աստվածներ այժմ եւ միշտ եւ հավիտյան սաներին եւ եւս սաղյան ձեր աջեր դարգեցե որ միան ուշուն եւ կարողն եւ որ ու քրիստո այժմ եւ միշտ եւ հավիտյան սաներին սաներ Oh,
Թուք բիգի լսեք, բադերազներում ծայները և բադերազներում ուրերը, ասկուշ երեք մի խրոմիք, որով է դեմ բերտք է որադում պատահի, հայց ասիկա չի նշանագերտ է աշխարի վաղջանն է, ազգեր իրանութեն բիդի գրվի ու թակավորություններ, թակավորություններ ուտեն, զարազանդերև սով համաճարակ և երկրաշարժներ դեղի բիդի ունենան, հայց այս բոլորը դեր երկունքին ըսկիսմեն, այն ադենցեց նեմության բիդի մատներ ու ասպանդեր, և բոլոր ազգերը բիդի ադենցեց իմ պատճարովս, այն ադեն շադեր իրենց հավատքը բիդի գործընցնեն, զիրար բիդի մատներ և զիրար բիդի ադեն։ Հետո պասմատիր սուտ մարկարեներ բիդի ելեն ու շադեր բոլորեցնեն, անորենության պասմանալում պատճարով շատելու սերը բիդի ծամքի, հայց ով որ մինչև վերջ դիմանա, անիկա բիդի պրգվի։ Արկայության ավետարանը բիդի կարոսվի ամբողջ աշխարի մեջ իբրև վկայություն բոլոր ժողովուրդներում, և ապա բիդի կավաղջանը, և Սուրբ Վայրին վրա կանգնած տեսնեք ավերվածին սրբաբրձությունը, որում մասին խոսած է Դանիել մարգարեն գարտացողը Թովաս կնա, այն ադեն անոնք, որոնք Հրեաստանի մեջ են, թողներները բաղջին, ան որ դանիքն է, վար իչնել է երկթողդուն չմտնե պամարդելու համար, և ան որ թաշն է, թող երջը պերնա վերարդուն արդելու համար։ Այդ օրերուն վայ է եկել հղիներուն և ըստնդու գիներուն, աղոտեցեք, որ ձեր պախուստը ծմեր ադեն գան շապատ որ չմատայի, որով էդև այնպիսի մեծ նեղության օրեր բիդի կան, որոնց նմանը աշխարի ըստերձակործության ըսկիսպեն մինչև այսօր չէ պատահած և ոչ այլ բիդի պատահի։ Եվ եթե Աստված այդ օրերուն թիվը նվազեց ու ցած չլար, ոչ մեկը բիդի պրգվեր, հայց իր ընտրյալներուն համար Աստված այդ օրերը բիդի նվազեցն է։ Այն ադեն երբ մեկը ցեզի ասե, ահամասիք ոս է Քրիստոսը կամ ասե, ոն է մի հավատակ, որով է դեր սուտ Քրիստոսներ և սուտ մարգարեններ բիդի ելեն, և մեծ հրաշքներ ու նշաններ կատարեն, որպեսի մոլորեցնեն, եթե կարենան նույնիսկ Աստուծո ընտրյալները, ահավասիք ամեն ինչ ըսկիսպեր ասիցեզի, հետևաբար եթե ասեն ցեզի, ահավասիք անաբատի մեջ է, հոլ մի երթակ, և կամ եթե ասեմ մարանի մեջ էլ մի հավատակ, որով էդեմ մարդու որդին բիդիկա գայցագի նման, որ երդ պայլատակ է, գնուսավոր է ամբողջ երկնագամարը, արևելք են արևութ, արկղները գամակվին հոլ ուրդի ակկա։ Նեղության այդ օրերը ամիջապես երկը արևը բիդի խավարի, և լուսին այլևս բիդի չպայլի, և ինքեն աստերը բիդի գինան, և երկնային մարմինները բիդի սասանին, ահա մարդուորդին նշանը բիդի երևի երկինքի մեջ, և աշխարի բոլոր ժողովուրդները բիդի ողբան, և տեսնեն մարդուորդին, որ ութա ամբերուն վրա բազմած զորութիակ և մեծ հարգով։ Եվ մեծացային փողը հնչե, ան իր հրեշտակները բինի վրգեն, որպեսի հավակեն իր ընտրյալները աշխարի չորս կողմերեն, և ինքի մեծ ձայնեն մինչեր լուսը։
Հզենի ձեզի օրինակը լավ, Եվ տեսեք, որ անորջուները կգագուտան Եվ դերև գացագեն, գիտեք թե ամարը ոտե, Նույնպես այլ եւ բոլոր ըսածներս կդառնի, Գիտեք թե մաքրու որդին կարուստը մոտ է, Եվ արդեն հասնելու վրա, Վստահ եղեք, որ այս սերունդը չանցած, Ասոն բոլորը պիտի պատահին, Նույնիսկ եթե երգինք ու երգիր անհետանան, Խոսքերս պիտի չանհետանան, Սակայն ոչ ոք գիտեր, թե երբ պիտի կա այդ օրը կամ ժամը, Ոչ երգինքի հրեշտակները, ոչ անորդին, Բայց միայն հայրը, Եվ ինչպես պատահեցան Նոյի օրերում, Նույնը պիտի պատահի մարդու որդին կարուստի ժամանակ։ Այդ օրերում, երբ դագավին չրհերերը չէր պատահած, մարդիկ ուտեին ու կխմեին, այլ գամքին դառնեին, մինչև այն օրը և Նոյը դաբան մտավ, Հայց ժողովուրդը չգիտեր, մինչև որ չրհերերը սկսավ, Եվ բոլորը բնաչեց, ահա այսպես պիտի պատահի մարդու որդին կարուստին ժամանակ, այն ադեմ երբ դաշտի մեջ երկու հոգի ընկավ, անոնց մեկը պիտի առնվի և մյուսը ցգվի, կամ եթե երկու հին մեկ ճաղացքի մեջ ծորեն աղան, Անոնց մեկը պիտի առնվի և մյուսը ցգվի, արթուն մնացեք, որովհետև չեք գիտեր թե ձեր դերը երկու կա, այս այլ գիտեք, որ եթե դամ դերը գիտնար, թե կողը որ ժամում պիտի կա, արթուն կմնա, և ույն չեր կարող կողը բարը քանդելով բունը մտնել, Այդ պատճառով դուք այլ պատրաստ եղեք, որովհետև մարդու որդին ձեզ շագընկարած ժամում կհռնակավ։ Ուրեմն ով է հավատարիմ և իմաստուն ծարա, անիկա է, որ դերը իր ծարաներում վերակացու կգարգե, որպեսի ճիշտ ատելին Գերագույրի անոնց աժինը դա։ Երանի այն ծարային, որում դերը երկու կա, զինկը գտնել իր բաշտոնը լավապես կատարած, գսել ձեզի, որ դերը այդ ծարան իր բոլոր ըստացվածներում վերակացու պիտի կարգեր, սակայն երբ ծարան չար ըլա և ինքն իրեն խորի ըսելով, դերս հուշանակ արու, Եվ ըսկսի իր ծարայագիցները ձեզել, Կինոմներու հետ ու դեր ու խմել, Հանգարց իր չագընկալած ատենին, Եվ չսպասած ժամում դերը պիտի կա, Եվ այն ատեն զայն խզբութիան պիտի պատչե, Գերձավորներում գակին տասելով, Հոն պիտի լա և ագրատերը գրջտել, Այն ադեն և իր գիտակավորությունը պիտի նմանի հետևյալին, դասը գույսեր գային, որոնք իրենց դապտերներ առած թիմավորելու ելանտեսա, անոնց մե հինքը հիմար էին, իսկ մյուս հինքը իմաստու, հիմարները արին իրենց դապտերները, Հայց իրենց հետ բահեստի ձեզ չարին, մինչտեր իմաստունները իրենց լավներներուն էր սրվագոնցեր արին, Եվ երբ հեսար ուշացավ կարում, ոլորն ալ թմրեցար ու կնացավ։ Գեզ գիշերին գանչ մտսվեցավ, ահա հեսար ուկա զայն կիմամորելու երեք, Գույսերը արդընցան, Եվ սկսան իրենց լավդերները գարգի տնել,
Հիմար գույսերը իմաստուններ ունսին, սերցետ են գիչմը մեզի դվետ, որով էլ մեր լավդերներ ահագը մանին, իմաստուն գույսերը բադասարեցին ոչ, որով էլ գրնալա, որ մեզի եվ ձեզի չվավեր, ավելի լավ գտավոր երդակ խանուպաներուն եվ ձեզի ավարձետ կնեք, Եվ հանով ձետ կնելու կացին, հեսար եկավ, Եվ բադրաս եղովները պեսային էդ հարսանիքի մտան, Եվ տուրը գոց տեցավ։ Կիչ ետ եկան մյուս ույսերը եվ սին դեր, տուրը բացնեզի, հեսան բադասանեց, Իսկավես որ չեն ճանչ նարձես, Աբա Հիսուս եզրակացուց, ուրեմն արդում մնացետ, որով է դեղ չէ գիտեր մարդում որդին կանում, ոչ որը և ոչ անժամը։ Այս հույսերուն, դասը հույսերուն, եվ կնացան։
մինչև որ իրենց չագրգարան ժամուն երբ խորուն կգնանային, հանկարծ մեկը մորաց իրենց, ահավասին տեսան արդընծեր, եւ երբ արդընծան տեսան հին հոգիները եւ միսի հոգիները, որոնք գեսի հիմար էին, գեսի իմաստում, տեսան, որ երկուքն են իրենց լապտերներում սետը, սկսած է վաքսիր, բայց իմաստում էին այն գին աղջիկները, հույսերը, որոնք իրենց հետ ավելորդ ցեն տարած էին, ուստի անմիջապես լապտերներում վրա ավելցուցին, որ մեզ իրենց լույսը չմարի, մինչդեր անոնք, որոնք իրենց են չէին տարած ավելորդ ցեն, սկսան մարին, եւ երբ խնդրեցին իմաստուներին, որ մեզի ցերցեթի բաժինը դվեք, քիչ նա մեզի դվեք, անոնքսին ոչ չեն կրտադան, թերևս մեզնան ավելի ուշացավ, այս անգամ մեր բան գրնա բաքսին, եւ անոն համար լավ գլավ որ դուք երկար քարուտաները գրնեք, եւ մինչ կացին անոն քնելու, անգած պեսան եկավ, պեսան եկավ եւ իրեն պատրաստ կտվող իմ բույսերը ներս մտցուց, հարսանիքի վրա ճանկին, իսկ երբ հիմար բույսերը վերադարձան եւ սկսան դուրս դառնել, դեր իրեն սար, ես ձեզ չեմ ճանչում, եւ անոր համար Իսուս կեզրակացներ արթուն եղեք, որովհետեւ Աստուծո որդին չէ ձեր չսպասած ժամուն։ Այսօրվա սիրելիներ, պատգամը շատ հստակ է, եւ յուրաքանչյուր մարդու համար ուղված պատգամն է, ոչ միայն հավատացյալներու, այլ նույնիսկ այն մարդուց, որոնք չեն հավատալ։ Այսօր շատ են այն մարդիկը սիրելիներ, որոնք դժվարտաբար ձախ ու ձանագի կարդեն մեր հավատքը, եւ այս մեկը նորությունը չէ, հին ժամանակներն է սկսել, եւ մեր Տեր Իսուս Քրիստոս աշխարհ եկավ, եւ երբ ինքան բարձավ ու իր աշակերտները ղրկեց, որպեսզի բոլոր աստղերուն երկար արդընծրեն իրենց ունեն, որպեսզի սենք է դերը ուկաշուտով, նույնիսկ առաքյալներու ժամանակ մարդիկը տվեցան, որոնք սկսան ձախել ու ասել, ո՞ր է ձեր դերը, չէ՞ որ շուտով պիտի գան, չէ՞ որ ձեր դերը ասել ահավասին շուտով գան, ահավասին ամեն ինչ նույն է, ինչպես կգարտան երկրորդ Պետրոսի երրորդ գլխուր մեջ, եւ Պետրոս առաքյալ հստակ էր, որ գսե, սիրելիներ, անոնք, որոնք գծախրեն դերը եւ գսեն, ո՞ր է ձեր դեր Աստվածը, հիշեցեք, որ տիրոջ համար մեկ օր հազար տարվան մեզ է, եւ հազար տարին մեկ օրվան մեզ, դերը չուշացներ իր խոստումին կատարումը, դերը չուշան արքալու, այլ պարզապես համբերություն ցույց տա, որով դեր չուզեր, որ ոևէ մեկը գործվի, այլ ուզեր, որ բոլորն ալ ավաշխարելու հարցի առիթ ունենան ու բրգվին։ Ճիշտ ինչպես միջառացիրներ լսեցիք Նոյի պատմությունը, երբ պատմությունը աշխարհի վրա մեղանչեց եւ մեղքերով զառապետվեցավ, Աստված որոշեց մարդը բնաչնչել, սակայն Աստված սիրելիներ արդարը կբահե, արդարը եմ անոր ընտանիքը, եւ անոր համար իմ Աստված նայեցավ ապագանաց աշխարհին, տեսավ ապագանաց մարդը, տեսավ միայն մեր հոգի արդար է, Նոյ, եւ անոր համար Նոյը, անոր գինը, անոր երեք տղաները եւ անոնց գիները, ընդամենը 8 հոգի ուզեց բրգել, եւ ինչ ասավ անոնց, ասավ Նոյ, քեզի համար բաբան շինել, մեծ նավակ շինել, եւ Նոյը սիրելիներ, որ ինքը ասկի առաջ դաբան չէր շինած, ասկի առաջ նավակ չէր շինած, սակայն ոյդեմ Աստված իրեն չապերը նվավ, ոյդեմ Աստված օգնեց իրեն, Նոյը սկսավ դաբանը շինել, մարդիկը սկսան ծաղրեցին, վրան խնդալ, ինչպես կրնա լավ որդում ըսի Նոյին, ճամփու մեջտեղը ուր շուրջ չգա, դաբանը շինես, եւ Նոյը ասավ իրենց, չրեմ, մի քան ու գործ
ամաշխարհեն ամեն մեկ դախտակը որ սվոցեց, ամեն մեկ խարդուցը որ զարգավ մոյի, անոր ծայրը սիրերիներ գհիշեցներ չհերեղի որոդումները, չհերեղի շարժումները, այդ մարդիկ իրենց հոգի ականջները պատեցին ու ծաղեցին, ծիծաղեցան ավոր վրա։ Մինչև որ երբ որ օրը դավանը վերջացավ, Աստված բոլոր գենդանիներեն երկու ականը, Արու եւ Էգ, Նոյի եւ դավան մցուց, Անորը դանիքնալ եւ դարձյալ այն երկսե, եւ Աստված ինքը թուրը փագեց, կոցեց Նոյի վրա։ Եվ նույնպես Հիսուս կսե, լսեցիք սիրելիներ աշխարհի դատարանի մասին։ Հիսուս կսե, շատ նեղություններ մի բադայն աշխարհի մեջ, երկրաշարժներ, չրհեղեղներ, ցունամիներ, բադերազմներ, սով, հիվանդություններ, համաճարակ, եւ միջազգեր մինի կապին, արևը լույս մինի չի գա, լուսինը մինի խավարի, մարդիկ մինի ատեն են արում, սերը մինի ծանքի մարդոտ սրդերում մեջ, զիրար մինի մատներ, Այնպիսի նեղությունները, որ աշխարհի ես սկսվեն դակամին, բադահաց չէ գսե դերը։ Սիրելի հարազատներ, այսօր եթե դեմը բզնիկ երկրաշարժը արդեն իսկ ծնցե, ինչպես այս վերջին ամիսներում բազմաթիվ երկրաշարժներ ծնցեց աշխարհի չորս կողմը, առանց լուրը միայն, որ մենք արդենք, արդեն կսարսափին, ուր մնաց որ երկրաշարժը այստեղ պատահի, Հանիմը շապատարած եմ առավոտ ժամը չորս անց, բզդիկ երկրաշարժ եղավ, որքան մարդոց ծնցեց, երևակայեցեք սիրելիներ հավա, այն մեծ երկրաշարժը, որ աշխարհի սկսմենի վեր չէ մտած սկսե Աստված, եվ ինչ որ սիրելիներ Աստված իր պատկաններուն մեջ, հարկության ճամբով շատ մարդոց խոսած է, Եվ նույն ձևով սիրելիներ, Հիսուս կսե ինչպես Նոյի ժամանակ մարդիկ ծաղրեցին, այդ չհերերը անպայման եկավ ու գործանեց, այսօր սիրելի քույր եմ եղբայր, մի ամեջնար եթե մարդիկ քեզ ծաղրեն ու ավատքդ, մի ամեջնար վկայելու ու ավատքին մասին, մի ամեջնար հայտարելու, որ ավաշխարած ես, մի ամեջնար, երբ որ դու կյանքը Հիսուսին կանցնես, որովհետև պիտի գա այն օրը, երբ քուն և այն անհավատը, որ քեզ ծաղրեց, պիտի դու ձեզ գտնեն դեմ հատիման ճշմարտության դիմաց, Եվ քանի որ դու վստահեցար ինձ ինքդ դիրոջդ, պիտի բերգվես, որ եթե դեր գսե ինձի համադացողին ոչ մեկ վնաս միասնի, իսկ այն ոչ չի ավադար, անիկա պիտի ողբա դերը դեսներով։ Այսօր սիրելիներ, յանքի մեջ ոչ միայն անհավատներ, այլ նույնիսկ քրիստոնյա մարդիկ իրենց խորուկ քունի մեջն է։ Այսօր մեզ մեզ շատեր սիրելիներ, այո, քրիստոնյա անունը կգրեն, այո, հավատքի գայծ ունին իրենց մեջ, բայց որքան քնացած են մեղքերու մեջ և չունին իրենց հետ ավելորդ յուղ, իսկ ինչ է յուղը սիրելիներ, յուղը Սուրբ Հոգին է, Սուրբ Հոգու ներկայությունը ավադացյալի կյանքի մեջ, բարբե հոգին մարդու կյանքի մեջ են, մարդը մի դառնա միայն մարմին։ Ինչպես որ հիմար գույսերը սիրելին իրենց հետ լապտերներ ունեին, բայց յուղը չունեին, այնպես էլ անոնք, որոնք այս կյանքի մեջ անբարբեր կապրին, քրիստոնյա անունը պիտի գրեն, բայց Քրիստոսի հոգին պիտի չմնա իրենց մեջ։ Բիդի մարգինը գրեն,
հայցողին պիտի գործընցնեն։ Եվ դագավին ստելներ, լապկերը երեկ պանել է գասնված է, յուղ, ծետ, բադրույկ և լույս, գրակ, այս երեկը ստելներ մեր հայրերը մեկը սկաչելի կերպով գնմանցնեն, յուղը ողորմության, բադրույկը բահեցողության, իսկ ճրակը լույսը հավատքի և աղոտքի։ Որով ես սիրելներ հավատացյալ իմը, յուղը ինչ է։ Որով պիտի են կային այդ հիմարները, վաճառականներում, ովքեր են վաճառականները։ Գիշերով որ վաճառականը, որ խանութը բաց կլա։ Հայրերը կբացատրեն ստեր այդ վաճառականները աղքատներն են, անոթիներն են, գարիքավորներն են, մերգերն են, հիվանդներն են, որոնց երբ չես այցելել ժամանակին, որոնց օգնությամբը երկու հավատքի յուղը չես վարել, ինչպես Հիսուս ասավ, քանի որ այս եղբայրներից մեկուն չլի ինձ եղած չեղակ, կամ ճիշտ հակառակը, քանի որ եղբայրներուս լի ինձ եղած եղակ, հետևաբար, սիրելի առազատներ, քանի որ այսօր մեր հետ կգտնվին այս աղքատները, գարիքավորները խոնար սրտով իրենց ծառային, Հիսուս Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխու մեջ գսե, թուրը զարգեք, եվ իդի բացվի ձեզի, թուրը զարգելու ժամանակը սիրելի քույրը եղբայր այսօր է, որը պիտի գա և թուրը պիտի փակվի ու թուրը որքան զարգես պիտի չբացվի, որովհետև դերը այսյակն է, որ մեզ կուտա, որ մեզ դռները փակեն տիրոջ, իսկ երբ ժամանակները ավարտին, այլևս թուր զարգելու ոչ մեկ իմաստ պիտի ստանա, այնակեն դերը պիտի ասե, ես չես, ես ձեզ չեմ ճանչնա։ Երբ մարդոց չեն ճանչնա սիրելեր, երբ մարդիկ անճանաչելի դառնա, հետևյալ պատճառներով, առաջին, մեկումը չես ճանչնա, և որ այդ մարդը երբեք քեզի հանդիպած չէ, և գա, մանկութեն են կացած է ուրիշ երկիրը, և մինչև ձերություն ապրած է օր, և երբ քեզ է կուկան կարցնեի ծիճանցա, կսես ես ծիճանցա, այն ես արսիմներ, այն որ իր մանկութեն են աստուծ մեկ է երանա, դերը զինք չի ճանչնա։ Երկրորդ, մարդ անջանաչ կդարնա սիրելիներ, երբ որ իր երեսը գծացվի է, չես կնար ճանչնալ, որ ով է, այնպես ալ ով որ իր երեսը աստուծով որ ուտենեն գծացվի է, դերը պիտի չճանչնասին Հավաստանի օրը։ Երրորդ, չես ճանչնար մեկը սիրելիներ, երբ այդ անձը, որ դու նախապես կճանչնայիր, հանկարծ դիմակիցը փոխած կլա, այնպես ալ, այն որ իր մեղքերով իր հոգևոր դիմակիցը փոխած է, այն որ իր մեղքերում պատճառով իր քրիստոնեական հավատքը փոխած է, դերը զինք պիտի չճանչնա։ Եվ վերջապես, չորրորդ, անճանաչելի կլա մեկը, երբ որ իր անուշի ջերմակենքը հիվանդության պատճառով գսևնա։ Այնպես ալ, սիրելի քույրը եղբայր, երբ դերը մեզ սրբությամբ ստեղծած է ու մենք մեղքերու մեջ կապրին, և մեր հոգին գսևնա, այնադեն դերը մեզ չի ճանչնա։ Որովհետև սիրելիներ, ածուխը հողին տակ երբ որ պահես, չի մաշի։ Ածուխը երբ որ հողին դուրս կհանի,
ես արև վանցնեմ գնեսնե այնադեմ գմաշի ու գտջանա։ Այն ես ար եմ որ մեղկը մեր մեջ գմահենք ածուխի մեզ։ Չի մաշիր։ Եմ որ մեր մեղկը խոստովանությամբ և ավաշկանությամբ դուրս կբերենք։ Այնադեմ դիրոջ արևին ու ողորմության անցևին դիմաց գպջանա։ Հետևաբար, քանի որ սիրելի քույրը եղբայր Դագավին ուշ չէ, քանի որ Դագավին դեմ էր իր քույրը փակած չէ, քանի որ դեմ Դագավին իր ականջը փակած չէ, աղավաղենք իրեն, մեզ մեր յուրականջ ունի բրկության համար։ Ինչպես որ իմաստուն գույսերսին մենք ձեզ ինչ ենք ընդարձեց ձեր տալ, կացեք, կնեցեք, այսինչս էր ուզես իրելեմ, իմաստուն գույսերը բարիները այսինքն, չուզեցի ոգնել, որդեմ իմաստունները խորդանշեն սիրելներ արդար մարդիկը, իսկ իմարդեր խորդանշեն մեղավոր մարդիկը, ոչ ասեր ուզե, որ վերջին վարկյանին այլևս, որև է մեկը ուրիշին չի գրնար օգտակարելա, որև է մեկը ուրիշին բաճավով չի գրնար կրգվին, դու չես գրնար կու պեշերուտ եդերը բանդնեցնել, մեղավոր հարազատը դու աստուծո արկայությունե ներս մծնել, դերը յուրականջուրին բիդիտադե իր անցին համացե։ Սիրելի դասը անշիկ փոքրիկ աղջիկներ, դուք այսօր սկանջելի կործ տեսար և ձեր մոմերը բարեցին, հոգ չէ թե ձեզ մենինգը մարեցին այդ մոմերը, դուք բոլոր դար սիրելի ծագուկներ, վարանիներ իմաստուն են, աստված ձեզ իմաստուն ստեցել, ոյ մենութ իմարջել ստեցել, բայց այս ձեր առարկը, որ կատարեցի, ձեզի այս փոքր տարիքեն պետք է հիշեցնել, որ ինչպես որ աստված ձեզ իմաստունը ստեղծել, որ ձեր լույսը մի շողա, եթե դու աստուծո ճամբաներում մեջ մնաք, եթե դու կալեք աստուծո խոսքերուն համացայն, դիրոջ խոսքը ձեր ոգերու դիմաց ջրակ կլա լուսավորելու։ Իսկ եթե հանգարձ բադայի, որ դու քիչիկար որ մեծնակ և շեղիր ձեր համատեն, հիշեցեք, ձեր լույսը բիդի մարի, և դուք առանց աստուծո լույսի բիդի մնակ, դուք առանց աստուծո ողորմության բիդի մնակ, դուք աստուծվե հերու մնալով բիդի մսիք, բիդի խավարի մեջ մնակ, և կարող աստուծո ցայտում։ Սիրելի բարմամիներ, մենքս կարոտ ենք, որ դուք և ձեզ նման բոլոր հայ բադանիները, և աշխարի բոլոր մարդկությունը արդրում մնա իրեն ապատկին մեջ, քանի որ դերոջ, դիրոջ դռները բաց են, արդրում մնաք միշտ ապատկին մեջ, ծերագարջները միշտ պացնան աստուծո ցայլը լսելու։ Ոչ թե որոնք են պատանի եք ձեր ծնողները ձեզ դիրակտորիակ դնել անոր համարքար, այլ նաև և մեծնակ, դուք ձեր ոգեր առաջնորդեք այստեղ, և ձեր ոգերը ձեզ աստուծո դունը մեծնել, և դուք այդ օրը ձեր զավակները աստուծո ոգեցնել, դուք վաղ մեգական մայրեր դարնակ, մեր հայ ժողովրդին դարիքի մեջ։ Դուք այս տարիքեն պիտի սովորեք ձեր մեջ աստուծո խոսքը միշտ վառ պահել, աստուծո համատքը, Սուրբ Հոգու կրակը միշտ վառ պահել, և Հիսուս լույսին այն։ Աշխարհը սիրելի փոքրիկ մատանիներ, ձեզի շատ լույսեր մի գիտան, Լաս Վեգասի լույսերը սկսյալ, մինչև բազմաթիվ տեսակ խաբող լույսեր, որոնք երկրաշարժին եք գմանին ու չեն վարի, որոնք երբ ագրվին այլևս չեն վարի, մինչև ձեզ առաջնորդող լույսը մի դելա, այն լույսը, այն գրագեսույնը, որ անցյալին աստուծո ժողովուրդը Եգիպտոսեն մեղքի գերուտերեն ազատեց
եւ հրբության երկիրը դա։ Մենք կարոտենք բադամիները, որ Աստծո լույսը ցես առաջ շնորթե այս մեղքի աշխարհը դեպի հավիտենական դյան, եւ դուք ոչ միայն ձեր ծնողներու, այլ նաեւ մեր եկեղեցու, մեր ասքին եւ ամբողջ մարդության ուրախությունը, թող ձեր լույսը այն մեծ շողավոր մարդիկ ձեր գործ տեսնի եւ Աստված բարձրացնի։ Հետևաբար սիրելի առազատներ, աղոթենք իրարու, հիմա օգնենք իրարու, որպեսզի մեզ մեր յուրաքանչյուրին ցեդը չվաքսի, հիմա աղոթենք իրարու համար, որպեսզի մեր հավատքը միշտ բլբլացող մնա, միշտ գայդար մնա, միշտ վարած մնա։ Հիմա մեր ականջները համար ու տիրոջ ցարը մեր օգնելու մեջ տեսնի։ Հիմա զինք պնդրենք, քանի կգտնվի, հիմա զինք ճաշակենք, քանի որ դակավին Աստուծո խոսքին սովը չէ, որովհետև երբ ճրեղերի օրերը կան, այն ադենամինչ մի խոսքից դեմ, Հիսուսի խոսքը գրերտեմ, արդում եցեք, որովհետև չէ գիրեր, թե երբ պիտի կամ արդում որդի։ Հոգև ես արդում եկան, այս բահեմը սկսել։ Ապրիկ ու գյանքը ծիրելի հարազատ այնպես, որ այս պահը կուգյակիտ վերջին վարդյանք, այս պահը կուգյակիտ վերջին ռոբեն է։ Եվ ետ այսպես ապրինք, ոչ վեջ, ոչ միջապանություն, ոչ պանպասան, ոչ ադելություն, ոչ պրեշնդություն մեր սկզրում մեջ տեղ։ Ու Աստված մակրե մեր հոգիները, եւ երբեք մեր թիմած ստրները չկոցե, այլ մեզ ընդունի իմաստուն հույսեր ուղես, եւ ասե, եկեք օրս օրդիալներ, ժառանգեցեք Աստծո արքայությունը, որ ձեզի համար պատրաստված է այժմ եւ միշտ հավիտյան սարքերից։ Օրդիալ դեմ մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Thank you.